Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ առցանց հետևորդներ։ Մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում ծանր ու առանձնապես ծանր հանցագործներին քրեական պատասխանատվությունից ազատելու մասին օրենքի դրական ու բացասական կողմերը, հասարակական կազմակերպությունները նախագահին կոչ են անում չստորագրել այն թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին՝ Արփի Լազարյան, արդարադատության նախարարության քրեական օրենսդրության, քրեակատարողական եւ պրոբացիայի ոլորտի քաղաքականության մշակման վարչության քրեական եւ քրեադատավարական օրենսդրության մշակման բաժնի պետ, Արթուր Սաքունց, Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ, Անահիտ Մկրտչյան, քրեական գործերով փաստաբան, իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության փորձագետ, եւ Դավիթ Գյուրջյան, իրավունքի զարգացման եւ պաշտպանության հիմնադրամի իրավական հարցերով փորձագետ։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, եւ այսպես քաղաքացիական հասարակության կազմակերպությունները նամակով դիմել են ՀՀ նախագահ Վահագն Խաչատուրյանին, կոչ անելով չստորագրել ազգային ժողովի ընդունած ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների կատարման մեջ մեղադրվող անձանց համար գործուն զղջալու հիմքով քրեական պատասխանատվությունից ազատելու հնարավորություն նախատեսող օրենքը։ Նախագիծը ներկայացրել է մշակել է քնչական կոմիտեն, տեղեկացնեմ, որ քննարկմանը մասնակցելու հրավերը ուղարկվել նաեւ քնչական կոմիտեին, սակայն հրավերը մերժվել է։ Նախ քննարկումը սկսենք Տիկին Լազարյան ձեզանից, կխնդրեմ ներկայացնեք այս նախագծի անհրաժեշտությունը, նպատակը, այնուհետև անցնենք նաև հասարակական կազմակերպությունների մտահոգություններին, խնդրեմ։ Նախ շնորհակալ եմ ներկայացված հրավերի համար, իրականում շատ կարևորում եմ այս քննարկումը։ Երկու բառով ներկայացնեմ, թե նախագիծը ինչի մասին է։ Ներկայիս օրենսդրական կարգավորումների համաձայն, քրեական օրենսգրքի 81-րդ հոդվածով նախատեսվում է, որ եթե անձը առաջի անգամ է կատարել ոչ մեծ և միջին ծանրության հանցագործություն, ապա որոշակի պայմանների առկայության դեպքում նա գործուն զղջալու հիմքով կարող է ազատվել քրեական պատասխանատվությունից։ Ներկայացված նախագծով ընդհանրապես ավելացվել են 3 նոր կետեր, որոնցով հիմնականում սահմանվում է, որ ծանր առանձնապես ծանր հանցագործություններ կատարած անձին, գրքին առաջի անգամ եթե կատարվել այդ հանցագործությունը, որոշակի պայմանների առկայության դեպքում կարող են ազատվել քրեական պատասխանատվությունից, սակայն ի տարբերություն ոչ մեծ եւ միջին ծանրության հանցագործությունների դեպքերի, ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների պարագայում այդ մի շարք դեպքերը, որոնց պետք է այսպես ասած կետերը համապատասխանի հանցագործություն կատարած անձը, միանշանակ ավելի շատ է, եւ նախատեսված են նաեւ կոնկրետ հանցակազմերը եւ կոնկրետ դեպքերը, երբ ամեն դեպքում չի կարող անձի նկատմամբ կիրառվել գործուն զղջալու հիմքով քրեական պատասխանատվությունից ազատում։ Դա պայմանավորված է հանցագործների բարձր հանրային վտանգավորությամբ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ստանձնած միջազգային պարտավորություններով, եւ նաև նախատեսված է, որ այս կարգավորումը չի կարող տարածվել այն անձանց նկատմամբ, որոնք կատարել են MC հանցագործություն, որից տուժած անձը մինչև 14 տարեկան անձ է, կամ իր հոգեկան, ֆիզիկական որոշակի թերությունների պատճառով չի կարող իրակցել իր նկատմամբ կատարած հանցագործության բնույթը եւ վտանգավորությունը եւս։ Այս մասով կարող եմ նշել, որ այո, դուք ճիշտ նկատեցիք, միտքը եղել է քնչական կոմիտեինը եւ նախագիծը մշակվել է քնչական կոմիտեի նախաձեռնությամբ, սակայն որպես հիմնավորում նախագծի նշված է եղել քնչական եւ դատական ատյաններից անհրաբերնվածության նվազեցումը, բայց այնուամենայնիվ ցանկանում եմ նշել, որ նմանատիպ կարգավորում մենք ունեցել ենք նաև նախկին քրեական օրենսգրքում։ Նախկին քրեական օրենսգրքի գործուն զղջալու հիմքով քրեական պատասխանությունից ազատելու նորմը երկրորդ մասով նախատեսում էր կարգավորում, որի դեպքում ասում էր ծանր, այսինքն այլ, որը հասկացվում է ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններ կատարած անձին կարող են ազատվել քրեական պատասխանությունից, եթե դա կոնկրետ հոդվածում որպես խրախուսակ նորմ, այսպես ասած, ձևակերպված է։ Մենք նաև փորձել ենք այս բանը անել, կարգավորումը նախատեսել, նպատակը հիմնականում դա է եղել, այլ նպատակ, որպես այդպեսին, այս կարգավորումը չի հետապնդել։ Շնորհակալություն, նպատակը, անհրաժեշտությունը ներկայացվեց նախարարության ներկայացուցիչի կողմից, կխնդրեմ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները իրենց մտահոգություններով կիսվեն, մասնավորապես որն է պատճառը, որ դրույթներն են, հա, պատճառը, որ մտահոգի չհամարվում, որի պատճառով այսպես դիմել եք նախագահին, որպեսզի չստորագրի, խնդրեմ Տիկին Մկրտչյան, ձեզանից սկսենք։
Շնորհակալություն, ինչպես նշվեց 2023 թվականի հուլիսի 11-ին, ապա 12-ին երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունվեց քրեական օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, նախ պետք է նշեմ, որ այն տարբերակով, որը ներկայացվել էր հանրային քննարկման իդրաֆտ համակարգով, ներկայացվել էր այլ նախագիծ, սակայն արդեն ազգային ժողովով ներկայացվել եւ ամբողջական երկրորդ ընթերցմամբ ընդունվել էր լրամշակված տարբերակը, որը հանրությանը չէր ներկայացվել որպես այդպիսին քննարկման նպատակով։ Լրացումները վերաբերում էին հենց անչափահաս անձանց հետ կատարվող հանցագործություններին կամ հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ ունեցող տուժողներին և կոնկրետ այն հոդվածներին, որոնք առանձնացվել էին, որոնց դեպքում չէր կարող կիրառվել գործուն զողջալու ինստիտուտը։ Լրացումները ընդամենը այսքանն էին, և ներկայացնելով և միաժամանակ արձագանքելով արտահայտության նախարարության ներկայացուցիչին, նշեմ, որ ճիշտ է, նախկին օրենսգրքում 72-րդ հոդվածի 2-րդ մասը նախատեսում էր, որ եթե քրեական օրենսգրքի հատուկ մասում կոնկրետ նախատեսված դեպքեր կան, ապա այդ դեպքերը նույնպես ներառվում են տվյալ հոդվածի ներքո։ Սակայն նշված լրացումներով որևէ կերպ այդ բացը չի լրացվում, որովհետև միևնույնն է, ընդհանուր մասի այդ բացը շարունակում է մնալ, որովհետև նոր կարգավորումները ընդհանրապես այլ բանի են վերաբերում, այսինքն կոնկրետ հոդվածներ են մատնանշված և կոնկրետ դուժողների որոշակի շրջանակ է նշվում, բայց միևնույնն է, չկա այն կարգավորումը, որի հիմքով հատուկ մասով ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Այդ անորոշությունը բացա, այսինքն շարունակում է մնալ, դա բավարար հիմնավորում չէ փոփոխությունը հիմնավորելու համար։ Մյուս հիմնավորումները եղել են կապված նաև համեմատականներ են տարվել օրենքով նախատեսվածից ավելի մեղմ պատիժ նշանակելու գործիքակազմի և կառուցակարգի հետ, որի դեպքում գտնում ենք, որ նախ համեմատական եզերին են բացակայում, քանի որ խոսքը մի դեպքում պատժի մասին է, մյուս դեպքում առհասարակ քրեական պատասխանատվությունից ազատելու մասին, եթե օրենքով նախատեսվածից ավելի մեղմ պատիժ անգամ բառն է հուշում, որ դա պատիժ է, նշանակվում է դատարանի կողմից պարզապես հաշվի առնելով որոշակի հանգամանքներ, դրմբաց դատական նիստում, եթե չկան բացառություններ և բոլորի համար հասանելի եղանակով, քննարկվում և որոշվում է, արդյոք կային այնպիսի բացառիկ հանգամանքներ, ամենատարբեր կլինի առողջական, ընտանեկան վիճակ կամ որևէ այլ հանգամանք, որի դեպքում դատարանը մեղմ կմոտենա։ Իսկ նշված դեպքում ոչ միայն գործը չի հասնելու դատական այծաններին, այլև առհասարակ խոսքը ոչ թե պատիժը մեղմ կիրառելու կամ այլընտրանքային տարբերակներ առաջարկելու մասին, այլ առհասարակ չի ենթարկվելու մասին որևէ քրեական պատասխանատվության իր հետևանքներով իրավական, այդ թվում դատվածություն և այլն և այլն։ Հետևաբար գտնում ենք, որ ընդհանրապես համեմատելի չի օրենքով նախատեսվածից ավելի մեղմ պատիժ նշանակելու հետ։ Հաջորդ ամենակարևոր մեր մտավախությունը դա հենց հայեցողական լիազորությունն է դատախազի, քանի որ ամեն ինչ տեղի ունենալու միշտ դատական վարույթում, իսկ միշտ դատական վարույթը կաշկանդված է նախաքննական գաղտնիքով, հրապարակային չէ, իսկ նախարարության այն հիմնավորումներին, որ եթե անձը տուժողը, իսկ շատ գործերում հնարավոր է դուժող չլինի նման հանցագործությունների դեպքում, որովհետև կոռուպցիոն բնույթի հանցագործություններ միգուցե լինեն, որի դեպքում կարելի ասել դուժողը պետությունն է, այսինքն գործում որպես այդպեսին դուժող չի լինում, հետևաբար բողոքարկող անձ, շահագրգիռ անձ հնարավոր է և չլինի մի շարք հանցագործությունների դեպքում, հետևաբար այն պատճառաբանությունը, որ անձը եթե գտնում է, որ իրավաչափ չէ, չարաշահել է կամ այականություններ դատախազի որոշումը կարող է փոխակերպել, նույնիսկ այդ դեպքում պետք է նշենք, որ հրապարակային չէ, սա բուն քրեական դատական գործերի նման չի հրապարակվում դատալեքս տեղեկատվական համակարգում նշված որոշումները, դրամփաթ չէ, նոր քրեական դատավարության օրենսգրքի համար գրավոր համաձայն գրավոր ընթացակարգով է իրականացվում, հետևաբար խոսք չի կարող գնալ նույնիսկ հանրային վերահսկողության մասին։ Այսինքն չարաշահումների, պարոն Գյուրջյան, խնդրեմ ձեր մտահոգությունները ներկայացնեք, որքանով է այստեղ ռիսկը մեծ, հա, չարաշահումների, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ասեմ երկու բառով, շատ մեծ ռիսկ կա, եթե կարճ ձևակերպենք, ռիսկերը Անահիտ ըստ էության ներկայացրեց հիմնականները, հատկապես փոխկապակցված են այն դեպքերի հետ, այն հանցագործությունների հետ, որի դեպքում իսկապես տուժող որպես ֆիզիկական կամ իրավաբանական անձ տուժող գոյություն չունի, և ենթադրենք պաշտոնական լիազորությունների անցման, պաշտոնական լիազորությունների չարաշահման և նմանատիպ հանցակազմեր, որոնց օբյեկտը ըստ էության, հա, հանցագործության օբյեկտը դա,
Եվ դուժողը, ասենք, հանցագործությունից դուժողը ըստ էության պետությունն է կամ համայնքը, այս գործերով պարզապես բացարձակ հայեցողություն է ստեղծվում դատախազության համար, առանց որևէ դատական վերահսկողության հայեցողաբար որոշել, որ քրեական գործերը պետք է կարճվեն եւ անձինք առհասարակ պատասխանատվության չի ենթարկվել, իսկ որոնք ոչ։ Սա խիստ խնդրահարույց է, հենց այդ անվերահսկելի մի գործընթացի վերածվելու տեսլականի առումով։ Այսքանը։ Պարոն Սակունց, խնդրեմ։ Շնորհակալություն, տեսեք մի քանի հարցեր, որտեվ ցանկացած օրենսդրական նախաձեռնություն պետք է դիտարկել ոչ միայն հենց այդ հոդվածների շրջանակում, այլ ընդհանրապես քրեական արդարադատության նպատակների տեսակետից պետք է դիտարկել նաև պետության ունեցած ժառանգությունից, այսինքն մինչ հիմա ինչ ժառանգություն ենք ունեցել և ինչ բնույթի մարտահրավերների հետ ենք առնչվում, իհարկե պարզասեմ նաև, թե ինչպիսի քաղաքականություն ենք մենք որդեգրում և անկյունաքարայինը, այն կարծիքը, որ մենք հրապարակել ենք, հանդիսանում է անպատժելիության հաղթահարումը, ինչ նշանակում անպատժելիության հաղթահարում, երբ որ կատարված հանցագործությունների համար տարիներ շարունակ որոնց հետևանքով մարդու իրավունքներ են խախտվում և պետության շահերն են ոտնահարվում, տարիներ շարունակ արդյունավետ պատասխանատվության ինստիտուտը չի գործել մեկ, այսինքն ոչ թե օրենքով չի սահմանված եղել, այլ չի կիրառվել։ Հիմա այս մի քանի ընդհանուր դրույթներից ելնելով դիտարկենք, թե առաջարկվող մոտեցումը համապատասխանում է այն հանրային ակնկալիքներին, որ այս կարգավորմամբ անպատժելիության երևույթը կարող է վերացվել կամ կնպաստի անպատժելիության վերացմանը։ Իմ գործընկերները արդեն անդրադարձան, ես ուղղակի հատուկ շեշտեմ, չկա, նախ առաջի հերթին պետք էր, որ նման նախագիծը և ընդհանրապես ցանկացած նախագիծ բացի ի դրաֆտում ներկայացնելուց նաև հաշվի առնելով հնարավոր նրա հանրային նշանակությունը շատ ավելի պատշաճ ժամանակ տրամադրվի և արդյունավետ քննարկում իրականացվի առնվազն գոնե այն կազմակերպությունների ներգրավմամբ, որոնք տարբեր հարթակներում և տարբեր այդ ուղություններով հետամուտ են և ունեն առաջարկություններ։ Արդեն նշվեց, որ այն նախագիծը, որը արդեն քննարկման է դրվել ազգային ժողովում և որը հրապարակվել է, դա մինչև տարբերություն կա։ Սա մեկ, որը կարծում եմ մասնակցայնության առումով, ինչքան մասնակցային, ինչքան հղկված լինի, այնքան օրենսգիրքը կամ բանը օրենսդրական այդ փոփոխությունը կարող է լինել ավելի որակյալ և ավելի լեգիտիմ։ Իսկ ներողություն, տարբերության մասով, որ նշում եք, հասարակական կազմակերպությունների առաջարկները այդ հանդերձաշարը։ Դե պետք է ունենայինք, չէ՞, վերջին հաշվով։ Սա մեկ։ Երկրորդը, որևէ տարբերակում չկա, երբ որ այն հոդվածները, արդեն նշվեց նաև կոռուպցիոն, հա, հատկապես հոդվածներով, դե բնականաբար կոռուպցիոն հոդվածներով պաշտոնատար անձինք են, այստեղ կա պոզիտիվ խտրականության մոտեցումը, պաշտոնատար անձանց դեպքում գործուն զղջալու ուրեմն ինստիտուտի կիրառման հիմքով ազատել պատասխանատվությունից, առանց լրացուցիչ հետևանքներ ունենալով, հա, դա նշանակում է հենց անպատժելիության խրախուսում։ Պարզասեմ, ասենք, թե կոռուպցիոն տարբեր հանցագործություններ ունեն տարբեր պատժաչափ, հա, կամ որակյուններ, կարող է միջին ծանրության կամ, չգիտեմ, թեկուս ծանր, հա, այդ դեպքում հա մարդ ասում, վայ կներեք, էլ չեմ անի, երդվում եմ, գործուն զղջում եմ և ասում եմ, որ ոնց է եղել, հա, ով է, չգիտեմ, այդ միջնորդությունը ներկայացրել կամ այդ որոշումը, որ կայացրել եմ, կամ այդ գործողությունը, որ կատարել եմ, որ իր բնույթով կոռուպցիան, ես պատասխանատվությունից կազատվեմ։ Ու դրանից հետո էլի ոքե շարունակում է պաշտոնավարել կամ, չգիտեմ, այլ աշխատանքի անցնել որպես, հա, սա լուրջ հարց է։ Արդեն նշվեց, որ միջդատական վարույթում այդ իրավական ակտերի ոչ մատչելիությունը
հատկապես այն դեպքերում, երբ որ նման հանցավոր գործողություն հետևանքով դժողը պետությունը, մաչելի չեմ ես։ Ես կարող եմ մի օրինակ բերել, երբ որ ասենք թե թեկուս խոշտանգումների փաստեր, նախկին պրակտիկան եմ ասում, հիմա այլ, անձը չի բողոքում, մենք ենք հաղորդում ներկայացնում, քրեական գործը հարուցվում է, անձը իր բողոքները չի ներկայացնում և քրեական հետապնդումը դադարեցվում է։ Եվ մենք առանց այդ անձի, հա, շարգիրգիր մասնակցության զրկում ենք այդ խոշտանգում կատարած գործողություններ կատարած անձած պատասխանատության ենթարկելու հնարավորությունից։ Սա մի էպիզոդ, որպես ինչպիսի մենք փակուղային իրավիճակում ենք հայտնվում, իսկ այս դեպքում արդեն ինստիտուցիոնալ առումով ով է ներկայացնելու կամ ով է բողոքարկել, ով է իմանալու։ Ես ասեմ, որ նման ինստիտուտ գոյություն ունի հիմա ապօրինի ճանապարհով ձեռբերված գույքի հետ կապված քրեական վարույթի շրջանակներում, երբ որ համաձայնության են գալիս, այդ համաձայնության իրավական ակտը չի հրապարակվում։ Այսինքն, մենք որևիցե մեկը չենք իմանում, թե ենթադրենք որևէ անձի նկատմամբ, երբ որ գույքի վերադարձի հետ կապված վարույթահարություն դատախազության կողմից, անպայման անկախ նայես քրեական գործի, թե զուտ այդ օրենքի բանից հետո, բանը դրա հիման վրա, ոչ քրեական վարույթի շրջանակներում, ապա համաձայնության ակտը, որը իրավական ակտ է, չէ՞, վերջնաշով, քննությունը իրականացվում, այնտեղ գալիս է համոզումը, դա էլ չի հրապարակվում։ Այսինքն, մենք արդեն ունենք չհրապարակող ակտերի հետ կապված մտահոգություն, որը կբարձրացներ վստահությունը։ Տվյալ դեպքում նաև այս համագործուն զղջալու հետ կապված միջդատական վարույթի շրջանակներում, հա, քրեական հետապնդման դադարեցման ակտը մնում է իր անմաչելի, թողնված է վերադաս դատախազի հայեցողությանը և վերջ։ Ես նկատում եմ հանրային շահի հետ կապված են գործում այն դեպքում, եթե պետական շահն է։ Ես իհարկե պետք է ելնեմ այն կանխավարկածից, որ վերադաս դատախազը անաչառ է, որ ինքը հստակ կանգնած է, ուրեմն պետական և համայնքային շահերի պաշտպանության դիրքերում, բայց կներեք, դա հիման վրա ես ունենամ վստահություն, որ այո, այդ գործում զղջում է հիմնավոր է լինելու, այդ կոռուպցիոն գործարք չի լինելու, հա, այսինքն համաձայնության արդյունքում, ես չեմ կարող, որովհետև պետական մարմինների և իշխանության մարմինների դեպքերում գործում է ոչ թե անմեղության կանխավարկածը, այլ մեղավորության կանխավարկածը։ Եվ այդ մեղավորության կանխավարկածի փարատման լավագույն տարբերակը հաշվետվականություն, թափանցիկություն, այդ թվում նաև նման քրեական գործերի շրջանակում։ Շատ կարևոր դիտարկում էր այստեղ նաև ընդհանուր մասի քրեական օրենսգրքի և հատուկ մասի այդ համապատասխանության հարցը, որտեղ ինքը ստեղության այդ մոտեցումը, որ հատուկ մասով պետք է շրջանակները հստակ ամրագրված են, որ դեպքերում է, հա, այդ գործուն զղջում, մոտ կա ինչ-որ լոգիկա, համաձայն ենք, թե համաձայն չեք, բայց պետք է համապատասխանի ուրեմն հատուկ մասը, հա, դրա հետ, մեկը մյուսի հետ։ Այսինքն, սրանք հարցեր են, որոնք պատասխաններ են պահանջում, ունենալով մեր նախորդ փորձից, ունենալով մեր իրավական համակարգի, իրավապահ համակարգում տիրող իրավիճակի մասին, և տակին մնում է այն արդարացումը, որ բեռնաթափում են տկներիք, դե բեռնաթափման ճանապարհով եթե գնանք, եկեք ընդհանրապես ասենք, որ շանցագործություն ընդհանրապես քրեորին հետապնդելի չեն, քիչ գործ կունենան, քիչ ծանրաբեռնված կլինեն քնիչները, դատարանները, բայց կարծում եմ, որ այդ մենք ես սրանով ավարտեմ, հիմնական խնդիրը, որը ունեցել ենք և ցավոք սրտի միջև հիմա էլ ունենք ու չմնում է չհաղթարած, դա անպատժելիության մտածելակերպի վերացումն է, այսինքն հանրությունը պետք է իմանա, որ անպատժելիությունը որպես համակարգային երևույթ դիտարկվում է որպես լուրջ մարտահրավեր և ցանկացած փոփոխություն պետք է դիտարկել, արդյոք դա նպաստում է այդ անպատժելիության մոտեցման որպես քրեական արդարադատության, հա, գործիքակազմի շրջանակներում, դրա վերացմանը թե ոչ։ Այստեղ մենք այդ հարցերը ունենք անպատժելիության վերացման հետ կապված, որը չի փարատվում։ Շնորհակալություն, պարոն Գյուրջյան, պարոն Սաքունցի իր խոսքում նշեց, հա, պաշտոնատար անձանց մասով հատկապես կոռուպցիոն գործերի վերաբերյալ, ձեր կարծիքով այդ ինչու է հիմա ներկայացվում նման նախագիծ, նպատակը ներկայացվում է նախարարության կողմից, որ բեռնաթափումն է, հա, քնչական և դատական մարմինների, այդ ու հանդերս, դուք միտում տեսնում եք, ինչու է հիմա ներկայացվում և ինչու այս ձևաչափով, խնդրեմ։ Ընդհանրապես
Վերջից գանք, էլի, այն որ ծանրաբեռնվածությունը որպես պատճառներից մեկն է նշվում նախագծի հիմնավորումների մեջ, այդ ինձ թվում է ընդհանրապես շատ վատ պրակտիկա է եւ նշանակում է, որ իրական, այսպես ասենք, իրական պատճառներ, իրական պատճառներ գոյություն չունեն, որովհետև իսկապես պարոն Սաքունցը շատ ճիշտ դիտարկում արեց, նման տրամաբանությամբ մենք կարող ենք պարզապես սպանությունը ապաքրեականացնել, եւ այս նախագծով ըստ էության սպանության առաջին մասը, հա, հոդվածի, եթե ծանրացնող հանգամանքներ չկա, կարա անգնի սրատակ եւ անձը ուղղակի պատասխանատվությունից ազատվի, այնպես որ ծանրաբեռնվածությունը որպես պատճառ բերելը, սա, չգիտեմ, չեմ ուզում, սնանք մի պատճառաբանություն է սա։ Ինչ վերաբերում է մյուս պատճառաբանություններին, մասնավորապես այդ հոդվածների հետ կապված, հա, որ ուրեմն կան հատուկ մասում քրեական օրենսգրքի հոդվածներ, որոնք ևս խրախուսական նորմեր են պարունակում, բայց դրանց բնույթը լրիվ այլ է, այստեղ մենք ուղղակի շփոթեցնում ենք, հա, այսինքն շփոթմունք է առաջանում, պետք է մի հատ օրինակներով որնայենք, ավելի ցայտուն կլինի, օրինակ այնպիսի հանցակազմներ են, որոնք հիմնականում տևող հանցագործություններ են, օրինակ զենք պահելը, կրելը, կամ օրինակ պատանդ վերցնելու դեպքում, եւ այդ խրախուսական նորմերը իրենք միտված են այդ հանցագործությունը ավելի ոնց որ չզարգացնելու եւ դադարեցնելու վրա, այսինքն ավելի բարդ իրավիճակ չստեղծելու, ավելի հետևանքները, այսինքն նվազեցնելուն է ուղված այդ խրախուսական նորմերը, եւ դրանք որպես համեմատություն բերել է, ինձ թվում է առարկայական չէ եւ ճիշտ չէ։ Ինչ վերաբերում է մյուս պատճառաբանությանը, թե արդեն իսկ առկա է կառուցակարգ, որի համաձայն հնարավոր է ավելի մեղմ պատիժ նշանակել, քան նախատեսվածը քրեական օրենսգրքով, այս պատճառաբանությունը ևս առարկայական չէ, որովհետև, ինչպես գործընկերս նշեց, նախ դա վերաբերում է պատժին, ոչ թե պատասխանատվությանը, այսինքն անձը այնուամենայնիվ նման դեպքերում ենթարկվում է քրեական պատասխանատվության եւ ունենում է դատվածություն, սակայն այդ պատասխանատվությունը եւ պատիժը կարող է ավելի մեղմ լինել, քան նախատեսված։ Ենթադրենք ստորին շեմը 6 ամիս է, կարող է կիրառվել 3 ամիս կամ եւ այլն։ Եվ բացի դրանից ամենակարևորը, դա կիրառում է ի վերջո դատարանը, հիմնականում դրընբաց դատական ընթացքում եւ բոլոր դեպքերում բոլոր դատարության մասնակիցների կարծիքները հաշվի առնելով, այդ թվում տուժողի, չգիտեմ, քաղաքացիական պատասխանողի եւ հայցվորի եւ այլն, բոլոր դատարության մասնակիցների։ Իսկ այս նախագծի տրամաբանությամբ դա արվելու է դատախազի կողմից, ընդհանրապես հասանելի չի դառնալու հանրությանը, նույնիսկ բողոքարկման դեպքում էլ, ինչպես արդեն նշվեց, էլի հրապարակայնության խնդիր ունենք մեկ, երկրորդն էլ նույնիսկ իսկապես այդ գործերը միջդատական վարույթի նկատմամբ դատական այդ վերահսկողության դիերաշխիքների վարույթները իրենք հիմնականում գրավոր են, և այսինքն հանրությանը մատչելի չեն։ Այսինքն այս պատճառների փունջը իմ կարծիքով բավարար չէ եւ նույնիսկ ոչ վերաբերելի է, ավելի ճիշտ կլինի ասել, այսինքն դրանք պատճառահետևանքային կապի մեջ չեն կարող լինել այս նախաձեռնության հետ։ Ըստ այդմ ձեր կարծիքով քնչական կոմիտեն այս նախագիծը մշակելով, արդարադատության նախարարությունը ներկայացնելով, ի՞նչ նպատակ է հետապնդվում։ Եթե խնդրեմ։ Հա։ Գիտեք, օրինակի համար շատ հետաքրքիր կլիներ, եթե քնչական կոմիտեն նաև արդարադատության նախարարությունը որոշակի վիճակագրություն պահանջեին։ Օրինակի համար, հա, այս ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններով, հա, քնության քրեական հետապնդման տեսակարար կշիռը այսքան տոկոս է կազմում ընդհանուր քրեական գործերից, գոնե, հա, հուշում եմ, թվական տվյալներով ընդհանրենք 15%-ով կամ 20%-ով կրճատում է, և դա բան է անում էական գբերի մնացած կարևոր քրեական գործերով արդյունավետության բարձրացմանը, բայց երբ որ ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններով առնում, ապա կներեք, սրանք երևի թե ամենակարևոր, եւ սրանց նկատմամբ տոկոսային դրույքը չի կարելի ուրեմն կիրառել տոկոսային բանը։ Ընդհանրապես ես պետք է ասեմ, որ կան որոշակի
ասենք թե մոտեցում, սա կարող եմ ասել եւ դա արժե քննարկման հարց դարձնել, երբ որ կան որոշակի հանցատեսակներ, տեսեք, որ օրինակ գումարային առումով ենթադրենք վնասը կազմի, օրինակ համեմատ ասում եմ, որպեսզի դա հիպոթետիկ օրինակ 20,000 դրամ վնաս կամ 50,000 դրամ վնաս, իսկ պետությունը այս հանցագործությունը բացահայտելու համար պետք է ծախսի, ասենք թե 100,000 դրամ կամ ընդհակառակը ենթադրենք մի 200 կամ 1 միլիոն դրամ։ Այսինքն հարցեր կան։ Այսինքն մոտեցման հիմքում ինչքան ռեսուրս եմ ես վատնում այդ հանցագործությունը բացահայտելու համար, հա, եւ առաջնահերթության տեսակետից համոզվում։ Չնայած այդ 20,000 այդ մարդու համար շատ կարեւոր է վերջնաշու, հա, բայց պետք է դիտարկել նաեւ քրեական արդարադատության շրջանակներում ինչ որ սկզբունքներ դրվի, որ այսպիսի սկզբունքների հիման վրա է։ Եվ որ այդ սկզբունքները չի շարադրված, օրինակ մի մոտեցում ես ասացի, դա կարար մոտեցումից մեկ կլինի, ապա կներեք, ես էլի հարցը տալիս եմ, անպատժելության հետ կապված կարևոր բանը, հա, թեզերից մեկը, հա, մոտեցումից մեկը, երբ որ չկան այս սկզբունքները, ապա հատային այսպիսի մոտեցումները, լուծումները ամենևին տրամաբանական չեն, հիմնավոր չեն, ավելին ինքը շատ ավելի խարխելում է քրեական արդարադատության բուն նպատակի, այն անպատժելության վերահսման, հա, հիմնական թեզն է բանան դնում կասկածի տակ կամ վիճարկելի դարձնում, այսինքն անվստահություն է տեղ առաջանում։ Սա այս շատ հարցեր կան, որոնք ի վերջո պետք է երևի թե ցանկացած փոփոխության դեպքում հաշվի առնել այդ տրամաբանական ամբողջ մոտեցման բազան հիմքերը, հա, որի հիման վրա նոր փոփոխություն կատարես, թե չէ կներեք ոչ մի վիճակագրություն, եթե չի ներկայացում, ինչքանով է բեռնաթափելու օրինակի համար, կամ ինչ նշանակում ծանր եւ առանձնապես ծանր հանցագործների բաներով, հա, բեռնաթափան անել ծանրաբեռնվածությունը կամ ուրեմն զբաղվածության աշճանը նվազեցնել։ Ատկին Լազան, ինչպես է նախարարություն ակնկալում, հա, պարոն Սաքունցի հարցին անդրադառնանք ու երեք մեր բանախոսները իրենց մտահոգությունները, ռիսկերը օրենքի հետ արդեն կապված նշեցին, մասնավորապես եթե վերջին հարցից, հա, կան նախարարությունը ինչպես է ակնկալում, որ օրենքով կթեթևացվի դատական քնչական մարմինների բեռը, կան արդյոք որոշակի ուսումնասիրություններ կամ օրենքի ազդեցության գնահատում խնդրը։ Ես երևի ձեր հարցին վերջում արդեն պատասխանեմ, բայց քանի որ գործընկերները մի քանի բաներ նշեցին, ես էլ ցանկանում եմ դրանց անդրադառնալ ամեն դեպքում։ Նախ ամենաառաջինը կուզեի անդրադառնալ, որ հասարակական կազմակերպությունների կամ հանրության հետ այս նախագիծը չի քննարկվել։ Առհասարակ նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքով նախատեսված հանրության հետ քննարկելու նախաձեռնության օրենսդրական ցանկացած կարգավորման միակ ձևը դա Իդրաֆտում հրապարակելն է եւ դրա վերաբերյալ կարծիքներ ստանալ։ Համապատասխան ընթացակարգի շրջանակում, այո, նախագիծը դրվել է Իդրաֆտում քննարկման եւ դրա համար 15 օր ժամկետ է տրամադրվել։ Այդ 15 օրվա ընթացքում, ես եթե չեմ սխալվում, 2 թե 3 առաջարկ նախագծի վերաբերյալ ստացվել, ունդ որում հասարակական կազմակերպություններից եւս մենք որևէ կամայություն չենք ստացել, որ մի հատ ձեզ մոտ քննարկում կազմակերպեք կամ մեզ մոտ քննարկում կազմակերպենք, մենք այս նախագծի վերաբերյալ ասելիքներ ունենք, ցանկություն կա քննարկում իրականացնելու։ Կարծում եմ պարոն Սաքունցը այն հասարակական կազմակերպությունն է իրենցը, որը ամենաակտիվն է մեր նախագծերի մասով, ու ամենայն դեպս հակակորրուպցիոն բլոկով կարող եմ հաստատ ասել, որ գրեթե բոլոր նախագծերին իրենք իրենց մասնակցությունը քննարկմանը ունենում են, ու կարծում եմ, եթե այսպիսի խնդիր կար նախագծի հետ կապված, այդ մտահոգությունները պետք է ներկայացվեին արդարադատության նախարարություն, եւ արդարադատության նախարարությունը համապատասխան ընթացակարգի շրջանակում բնականաբար դրանց ընթացքը տար հավաստիացնում է դրա մասով։ Ինչ վերաբերվում է այդ կոռուպցիոն կամ պաշտոնատար անձանց հետ կապված հանցագործներին, որոնք շատ են նշվում, ես մոնիթորինգ որոշակի չափով այս մասով իրականացրել եմ ինքս, այս հանցագործների մեծ մասը կարծես թե դասվում են միջին ծանրության հանցագործությունների շարքին։ Ու ներկայիս օրենսդրական կարգառունների համաձայն, հենց ոչ մեծ ու միջին ծանրության հանցագործությունների դեպքում ըստ գործու զղջալու ինստիտուտը կիրառելի է, բայց չգիտես ինչու երբեք որևէ մեկի մտահոգությունը չի առաջացրել եւ երբեւե չի քննարկվել։ Նոր օրենսգիրքը մոտ 2 տարի է արդեն, եւ նոր օրենսգիրքը ընդունվելիս նույնիսկ ոչ մեկի կողմից այս հարցը չի բարձրացվել, բայց ինչի՞ է միջին ծանրության հանցագործությունները, որոնք կոռուպցիոն բնույթի են կամ պաշտոնատար անձանց լիազորությունների անցման կամ չարաշահման հետ են կապված, ինչու՞ է կիրառելի
գործուն զղջալու մեխանիզմը ինչու կա մեր օրենց գրքում։ Ինչ վերաբերվում է զուգահեռ անցկացնելուն հատուկ մասին եւ այլ եւ այլ, ոչ մեկ զուգահեռն չի անցկացնում որոշակի հանցագործների մեջ, յուրաքանչյուր հանցագործուն իր առանձնահատուկ բնականաբար օբյեկտն ունի, իր հանրային վտանգավորությունն ունի եւ այլ եւ այլ, այստեղ զուգահեռներ ինձ թվում է այդքան էլ ճիշտ չի լինի անցկացնել։ Մենք ընդհանրապես ասում ենք, որ նախկին օրենց գրքում եւս 2003 թվականից այդ կարգավորումը եղել է եւ կրկին ոչ մեկի կողմից երբեւե չի բարձրաձայնվել, թե ինչի մենք օրենց գրքի մեջ այսպիսի կարգավորում ունենք։ Ինչ վերաբերվում է անպաշտպանելիությանը, այո, անպաշտպանելիությունը շատ է քննարկվել, բայց նաև դրան զուգահեռ քննարկվել է օրինակ ազատազրկվածների մեծ թիվը, ազատազրկումը, որ որպես պատժատեսակ շատ է կնկիրառվում, եւ գիտեք, մեր ստանդարտ միջազգային պարտավորությունների տեսանկյունից մեր պետությունը ներկայումս որթեգրել է այդ պաշտպանողականից վերականգնողական քաղաքականության անցման ճանապարհը, եւ ինչի՞ չէ, կարող եմ ասել, որ սա էլ այդ գործիքակազմի որոշակի մասն է հանդիսանում, որ եթե այնպեսի հանցագործն է կատարել անձը, որը հնարավոր է իր պատճառած վնասը վերականգնի, օգնի համագործակցի վարդ իրականացնող մարմիններին, օգնի, այսպես ասած, իր հանցագործության պատճառված վնասը հատուցվի, մենք ունենք բազմաթիվ տնտեսական հանցագործներ, ճիշտ է, շշտը դրվում է օրինակ հակոռուպցիոն հանցագործներ, բայց շշտը չի դրվում օրինակ տնտեսական հանցագործների բարգանը, որ եթե օրինակ անձը այնպես տնտեսական հանցագործն է կատարել, որ թե պետությանը առելի վնաս է հասցրել, ինքը այդ վնասը հատուցում է, համագործակցում է վարդ իրականացնող մարմինների հետ, զղջում է իր կատարածի համար, այսօր պարոն Սահակունց, դուք էլ երևի հստակ գիտեք, որ մենք ամեն դատապարտյալի վրա առելի գումար ենք ծախսում օրական կտրվածքով, որը մեր պետական բյուջեի վրա շատ առելի ծախս է։ Ավելի նպատակահար մաս չի, որ այդ մարդ իր պատճառված վնասը բերի, հատուցի, համագործակցի եւ այլ եւ այլ եւ այլ, մյուս պայմանների իհարկե առկա են, այդ կրկնահանցագործությունների մասով, որ դուք ասում եք, կարող է կրկնահանցագործությունների մասով ինքը աչ հանգեսնի եւ այլ եւ այլ, նախագծով կա հստակ սահմանված, որ անձը պետք է առաջին անգամ կատարված լինի հանցագործությունը, եւ այդ նույն հոդվածի 81 հոդվածի քրեական օրենսդրի գրքի երկրորդ մասը նաեւ սահմանում ունի, որ այս հիմքով մեկ անգամ ազատված անձը չի կարող կրկին նույն հիմքով ազատվել քրեական պատասխանատվությունից։ Կլսենք պարոն Սահակունց, եթե կա արձագանք շատ արագ։ Ավարտի հետո եւ մոնիթորինգի մասով, թե ինչքանով է դատաների ծանրաբեռնվածությունը միանշանակ եւ դատախազության ծանրաբեռնվածությունը միանշանակ իջնելու է, որովհետեւ բնականաբար մեր երկրի դատավարության քրեական դատավարության օրենսդրի գրքի համաձայն փուլերով է անցնում դատավարական ընթացակարգը, նախաքննություն, դատական քննություն, դատական քննության փուլում մի քանի նիստեր, եթե մեծ ծավալի գործ է, բնականաբար այդ նիստերը ինչքան հնարավոր շատ են լինում, բնականաբար դատախազը մեղադրանք է պաշտպանում դատարանում, դատախազի ծանրաբեռնվածությունը այդտեղ բնականաբար իջնելու է, քնչական մարմիններին է եւս։ Ես մի հստակեցնող հարց ուղակի, դուք նշեցիք հա կրկնահանցագործությունների մասով, որ ինձ հետաքրքրում է օրենքով ազատ արձակված անձին ինչպես է ապահովելու, հա, որ իսկապես զղջան համագործակցային իրավապահ մարմինների հետ եւ կանխվի դրույթի հնարավոր չարաշահումը, իսկապես հնարավոր չարաշահումը կրկնահանցագործության տեսակետից, խնդրեմ։ Օրենսդրական մակարդակում արդեն ասացի կրկնահանցագործություն, այսպես ասած, կրկին հանցագործություն կատարած անձի նկատմամբ սա կիրառելի չի ընդհանրապես, որովհետև հենց նորմում ասում է, որ անձը պետք է առաջին անգամ կատարած լինի հանցագործություն, ոչ մեծ եւ ծանր եւ առանձնապես ծանր ներողություն եմ խնդրում, եւ ինչ վերաբերվում է թե իսկապես զղջում է, թե իսկապես, հենց դա այս օրենքի անհատական մոտեցման խնդիր է։ Անհատական մոտեցման մասով մենք նշել ենք, որ կոնկրետ այս նախագծով կոնկրետ նշված է, որ դրույթներին համապատասխանելու դեպքում անձը կարող է ազատվել քրեական պատասխանությունից, եւ այդ դեպքում անհատական յուրաքանչյուր դեպքում պետք է վարորդ իրականացնող մարմինը դա գնահատի։ Խնդրեմ, պարոն Սահակունց։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ, իրապես կարևոր, ասա ձևական չեմ ասում, հա, որ էթիկայի տեսակից կարևոր շեշտադրումների համար, որոնք հնարություն են տալիս իրապես ավելի ամբողջացնելու մեր մոտեցման բովանդակությունը եւ մոտեցումը։ Նախ առաջի հերթին 2003 թվականի քրեական օրենսգրքի հետ կապված, եթե հիշողությունը չի դավաճանում, 2007-8 թվականից, այդ մարտի 1-ից հետո, նոր քրեական օրենսգրքի նախագիծը երկար ժամանակ քննարկվում էր, ինչպես նաև քրեական դատավարության օրենսգիրքը։ Մենք այ ներկա կազմակերպությունները, գումարած եւս մի քանի կազմակերպ, բազմաթիվ առաջարկություններ ենք ներկայացրել, մի ամբողջ փաթեթ։ Ուրեմն բացահայտության հիմնադրամների արդարադրության խումբ կար, որը ցավոք սրտի հիմա չկա, եւ
քրեական ու ինչ-որ քի հոդված առ հոդված մենք ներկայացնենք մեր առաջարկները մի ամբողջ փաթեթ։ Իհարկե այն ժամանակ շատ քիչ հույս ունենք որ մեր առաջարկները կընդունվեն կամ կասեն, բայց այնուամենայնիվ դիրքորոշում ներկայացնենք իհարկե նաև քրեական դատավարության ու ինչ-որ քի մասով։ Հիմա ինչ վերաբերում է թե բան չի չենք, արերինք, ուզում ասեմ մոտեցումները որ 2003 թվականի այդ թվում նաև հատուկ հիշեցնեմ որ հրամանագրի այն ժամանակ հանրապետության նախագահի մի հրամանագրով մահապատժի ենթարկվածներին միանգամից ցմահ ազատազրկման հետ կապված բազմաթիվ ուրեմն այդ հանգամանքներ, այսինքն քրեական օրենսգրքի հետ կապված մենք ունեցել ենք մեր հստակ դիրքորոշումները, թե ինչու չենք կոռուպցիոն բնույթի հանցագործությունները միջին ծանրությունից ավելի բարձր ծանրության բարձրացնում ենք, հիմա ենք բարձրացնում, բայց միատելի հարցը, մենք այդ հարցը գոնե առնվազն ընտրական հանցագործությունների առումով բարձրացել ենք և պետությունը ընդունել է, չէ՞, ասենք քրեական նորից գրքի մեջ ընտրական այն հանցագործությունները, որոնք ծանր չէին համարվում, հա, ծանրացման աշճանը բարձրացրեց, ինչի համար, որովհետև էլ է մեր դառը փորձից ընտրական հանցագործությունների հետ կապված, քանի որ նրանք թեթև էին կամ այդպես չէր կարևորում, ՕՀՄ, այսինքն օպերացիվ հետախուզական միջոցառումների միջոցառումը չէին իրական, այսինքն տրամաբանությունը քաղհասարակության, որ պետք են որոշակի բնույթի հանցագործությունների պատասխանատվության աշճանը մեծացվի, ակնհայտ է, եթե հիմա մենք սա գոնե որպես դիրքորոշում, և մեր դիրքորոշումը ոչ թե հատվածային է, այլ ընդհանրապես մոտեցումն ա եղել անպատժելիության դեմ, մենք մշտապես ենք ուրեմն հանդես եկել, և ես պահին, այո, ես ընդունում եմ, որ կոռուպցիոն հանցագործները պետք է միջին ծանրության չդասակարգվեն, և այս առումով ինչու այստեղ նախաձեռնություն նույն քնչական կոմիտեին, ես ակնկալում եմ հակակոռուպցիոն կոմիտեին, գլխավոր դատախազությունը, ինչու չեն նախաձեռնությամբ հանդես գալիս և հենց այդ օրինակից առաջ բերում, հասկանալի է, այսինքն այստեղ հարցադրումը ավելի շատ, մենք չենք է այդ բաները, օրենքի փոփոխության նախաձեռնողները, մենք ընդամենը առաջարկողներ ենք, մեր մոտեցումը շատ հստակ է։ Այնուամենայնիվ տեսեք, այո, իջնելու է ծանրաբեռնվածությունը, բայց ինչքանով, մենք թվի մասին ենք խոսում, ցանկացած եթե երևույթ մենք չափում ենք, պետք է չափել եղնի, չէ՞, ասենք թե ենթադրենք 10 կիլոյով է իջնելու, թե 10 խոհանարդ մետրով, դա չափման միավոր կա, օրինակ 100 կամ 1000 քրեական գործերից այս օրենքի փոփոխության արդյունքով նվազելու 25%-ով, այսինքն ի սկզբանե պարզավոր ընդհանրին, եթե հանցագործություն այս ծանր հանցագործությունների կամ բանով գործուն զղջվալու ինստիտուտով քրեական հետապնդումը դադարեցվել, իջնելու է, հիմա մեկ գործով իջնելու, երկու գործով, 10 գործով, 1000, դա կարող է 1000-ից 10-ն, թե 100-ից 10-ն, խիստ տարբեր է, հա, սա նման չէ, չկա ներողություն, հիմա ներողություն թող ներկայացվեր, հիմա հաջորդ, այո, ազատազրկվածների հետ կապված շատ կարևոր է այն խայտառակ վիճակը, որ քրեական հիմնարկում առնվազն ծանրաբեռնվածության հետ կապված, բայց կներեք, մենք չենք խոսում ազատազրկվածների թվի ավելացման մասին, ընդհակառակը խոսում ենք, որ դատարանը ճանաչի մարդում մեղավոր և պատիժը կարող է կրել սահմանել պայմանական, հա, այսինքն սա ինստիտուտն է, որ արդեն կիրառվել է, այսինքն միանգամից հարցը տեղափոխվել, որ արհեստական կարող են ավելանալ, հա, ավելան ազատազրկվածների թիվը, դա ինձ թվում է այդ այն մոտեցումը չէ, որ մենք տվյալ դեպքում ներկայացնում ենք, հաջորդը, ի վերջո պրոբացիոն ծառայությունը պետք է զարգացնենք, չէ, վերջինաշում մենք այդ մյուս ինստիտուտ ունենք, այսինքն քրեական համակարգում ուրեմն պայմանական կիրառման, պրոբացիոն ծառայության կիրառման, ի վերջո, բայց դա չի ազդում իհարկե կալանավորումների բանի վրա, երբ որ մենք ունենք այդ արմատական խնդիրը, այսինքն երբ որ դատական համակարգը այնպես լինի, որ կալանքը որպես խափանման միջոց համարժեք լինի, հիմնավոր լինի, այսինքն մենք ունենք շատ այլ գործիքակազմ, ես սա այդ գործիքակազմի մեջ ինքը այն էական ներդրումը չի նալ, ու ինչ եմ կրկնում, որտեղ այնուամենայնիվ ինչպես նշեց պարոն Գյուրջյանը, դատարանը պետք է մարդուն որոշի իր մեղավորության աշճանը և պատժի չափը սահմանվի իր ներդրման հիման վրա, ինչքանով է աջակցել, և այստեղ երբ որ հարցը տեղափոխվում է միջդատական վարույթ, որի հետ կապված մենք հարցեր ունենք, ասեղ կներեք արդեն այդ գործիքակազմի, այս գործիքի արդյունավետության հետ կապված հարցերն ավելի շատ են, քան նրա
դրական ազդեցության հետ կապված։ Այսինքն հսա հարցերին, որ այո, իսկ քննարկումների մասով կներեք, այն ինչ որ արտաբանը, արտադրության նախարարության կողմից, եթե նախաձեռնում է, մենք մասնակցում ենք տեսնելով, որ այդտեղ ներդրում անելու հնարավորություն ունենք։ Եվ մեր հարցը հետևյալն է. Ինչու համար միայն Իդրաֆտով սահմանափակվել նման տիպի նախագծեր։ Ես ես ուղղակի ասեմ, պետք է հիշեցնեմ, որ Վեներկիրկի հանձնաժողովի կողմից կարծեմ կրոնական կազմակերպությունների հետ կապված զեկույցում էր բանում եզակացության մեջ է նշված, որ Իդրաֆտը որպես հանրային մասնակցության ինստիտուտ դա բավարար չէ, հա, միշտ հողում է անում, որ դա այո, օքեյ, լավա, որ մաչելիա, բայց բացի դրանից պետք է լինի բովանդակային քննարկումներ։ Սա միջև կորոնավիրուսի ժամանակահատվածն էր, հետո իհարկե խաթարվեց այդ բանը, հիմա կամաս-կամաս վերականգնվում։ Ուղղակի ես առաջարկում եմ, որպեսզի նման բնույթի նախագծերը, հասկանում եմ ծանրաբեռնվածությունը եւ այլն, չսահմանափակվել միայն Իդրաֆտով հրապարակային, ուրեմն ներկայացնելու եւ դեղ առաջ, որտեղ մենք հետադասնել չենք ստանում կներեք։ Այո, Իդրաֆտով ներկայացում ենք առաջարկությունը, ընդունվում է կամ չի ընդունվում։ Մենք չենք իմանում, թե ինչի համար ընդունվեց կամ ինչի համար չընդունվեց։ Վերջնաշով սա այն արդյունավետ հետադարձ կապը չէ, այն ինչ-որ ենթադրենք հիմա այն քննարկում, որը կարող ենք անել աշխատանքային պայմաններում կամ թեկուս ազգային ժողովի նախագիծը հանրային քննարկման դնելու միջոցով, հա, բայց ի վերջո կներեք անպատժելության հարցը մնում է օդում կախված։ Մենք սա ամենակարևոր հարցերից մեկն է նաև։ Շնորհակալություն, պարոն Գյուրջյան, կան լրացումներ։ Հա, փոքրիկ լրացում կապված մյուս պատճառաբանության հետ, որ սա ըստեյության օրենսգիրքը կլրացնի այդ համագործակցությունը խթանելու, այսինքն հանցագործների համագործակցությունը քրեական վարորդինական ստորում ամենի հետ խթանելու առումով, ես ասեմ, որ այս ներկա քրեական օրենսգիրքը նախորդ տարի ուժի մեջ մտած, ինքը իմ կարծիքով առավել քան բավարար գործիքակազմ ունի։ Դե խոսեցինք այդ պայմանական կիրառելու բանը, դա պարզ է, այդ միշտ եղել է եւ կա, բայց նաեւ քրեական վարույթի ընթացքում, այսինքն հատուկ վարույթների ձևեր են նախատեսված, եթե չեմ սխալվում, այս պայդրությամբ արդեն 4 հատուկ վարույթ, համագործակցության, համաձայնեցման, արագացված, այսինքն այնքան տարբերակներ կա, որպեսզի որոնք հնարավորություն են տալիս հանցագործին ցանկության դեպքում համագործակցել վարույթիական ստորմարմնի հետ եւ որպես դրա արդյունք ստանալ ավելի մեղմ պատիժ կամ եւ այլն, որ հիմա դրանք էլ եւս մի միջոցով լրացնելու ես օրինակ էլի առարկայական բան չեմ տեսնում սրան մեջ, էլի հիմնավորվածություն, մերսի։ Ջանտիկին կրճան, եթե կան լրացումներ։ Երևի ամփոփիչ լրացումներ կլինեն այն մասով, որ մեր հիմնական դիրքորոշումը հանգում է նրան, որ առաջարկվող նախագիծը հակասում է և մեր պետական օրենսդրությանն ու սահմանադրությանը և միջազգային կարգավորումներին ու չափանիշներին։ Մասնավորապես Եվրոպական դատարանը, ինչպես նաև միջազգային իրավական ակտերով, հստակ է այն դիրքորոշումն ու մոտեցումը, որ կյանքի դեմուղված կամ մասնավոր և հոգեկան, ֆիզիկական և հոգեկան առողջության դեմուղված հանցագործությունները և առհասարակ ծանր հանցագործությունները չպետք է մնան անպատիժ։ Որքան էլ մենք մոտենանք մարդասիրական տեսանկյունից, որքան էլ մոտենանք զուտ բեռնաթափման տեսանկյունից կամ որևէ այլ հիմնավորումներից, դրանք պետք է լինեն համաչափ։ Տվյալ դեպքում դատարանն էր այն մարմինը, որը կարող էր կատարված արարքի ծանրությունը ճիշտ գնահատել և համեմատական տանել նշանակվող պատժի խստության հետ։ Տվյալ պարագայում գտնում ենք, որ դատախազի կողմից նման հայեցողական լիազորություն շնորհել է, ինչպես արդեն քննարկեցինք, լի է բազմաթիվ խնդիրներով, հետևաբար բոլոր իրավական ակտերի նկատառումներից ելնելով այս օրենքը պետք է ճանաչվի հակասահմանադրական, քանի որ արդեն իսկ ընդունվել է ազգային ժողովի կողմից, կոչ են արել նախագահին մեր համատեղ հայտարարությամբ չստորագրել օրենքը և դիմել սահմանադրական դատարան։ Նշեմ, որ նախագահի կողմից ստորագրման վերջնաժամկետը լրանում է վաղը։ Եվ եթե արձագանք եղել է, մինչ օրս որևէ արձագանք չենք ստացել, սակայն եթե նախագահը որևէ քայլ չձեռնարկի, կստացվի, որ ազգային ժողովի կողմից այն 5 օր անց այնուամենայնիվ կստորագրի եւ կմտնի ուժի մեջ։ Եվ բոլոր ռիսկերը այստեղ բարձրացված արդեն կյանքի կոչվան։ Չէ, բայց այդտեղ մեզ մնալու է ընդհանրեն այս հոդվածներով, եթե ասենք, թե ինչ որ մի հատ գործ այսպես կոչված ունենանք կամ
panov, razmavala cam data valacian scăzmunkov, hasne samana da cam data vorbe, bina cam vașata vili, e ca jamana ca pahanciom, resursneri, ai singen, e for hosmeg resursneri masin, pentru că hașui arnel, ai hantire, hahtare, lumar, ba, inșcan, hanrain resursneri, naiv, e jamana, amina calevor, aminit calevor, resurse jamana kneha, vor ce scala e via da, inșcan jamana ca pet, corpezi, հասնես կամ սահմանադրական դատարան կամ չգիտեմ եվրոպական դատարան, որպեսզի քո իրավական համակարգը համապատասխանեցնես նվազագույն չափանիշներին։ Այս մարտահրավերի հետ ենք մենք առաջվում, սրա մասին է խոսքը։ Շատ հակիրճ պարոն Սակունց, ինչ է կարծում ես, օրենքը ունի քաղաքական նպատակ։ Հաշվի առնելով ձեր խոսքում, գիտեք, եթե ես պարզ ասեմ, եթե ես ունենայի հստակ վիճակագրությունը այս հանցագործությունների վերաբերյալ, որոնք հիմա քննության վարույթում են, անձին, որոնք այս քրեական հետապնդման շրջանակներում ներգրաված են, և նաև այդ վիճակագրական պատկերը, հա, ասենց ասենք, նոր դրա հիմա վրա ես կարող եմ որևիցե եզակացություն անել, այսինքն մենք չենք կարող ոտի վրա առանց փաստերի, հա, նման եզակացություն անել, դա բոլորին այլ ժանր է, մեզ դա չի վերաբերվում, բայց եթե այդ վերլուծությունը կլինի, նոր կարող ենք դրա հիման վրա հստակ եզակացություն անել։ Շնորհակալություն Տիկին Լազյան, եթե արձագանք կա շատ հակիրճ ամփոփիչ, խնդրեմ։ Ես ցանկանայի նշել, որ մենք քրեական օրենսգրքով ըստ գործուն զղջալու մեխանիզմից բացի ունենք նու գործուն զղջալը ոչ մեծ միջին ծառայության անցագործությունների հետ, նաև եթե հաշվենք, մենք 4 քրեական պատասխանատվությունից ազատելու այլ ինստիտուտներ ունենք։ Եթե բարձրացվում է դատարան հասնելու խնդիրը և դատարանի կողմից անձին պատասխանատվությունից ազատելու խնդիրը անպայման, մենք տարիներ շարունակ, էլի կկրկնեմ, ունեցել ենք ևս 4 ինստիտուտ, որոնք կիրառվել են, իհարկե ես այդ վիճակագրությանը չեմ տիրապետում, թե քանի անգամ են կիրառվել պատմության մեջ, բայց վստահ եմ, որ հաստատ կիրառվել են, և մենք ունենք ինստիտուտներ, էլի եմ կրկնում, որ քրեական վարորդը ավարտում է նախաքննության փուլում, բայց դրանց սահմանադրականության հարցը կամ հակոսության հարցը սահմանության միջազգային պարտավորությունների հետ երբեք չի առաջացել։ Այնուամենայնիվ կարծում եմ, որ այս նախագծի հետ կապված ևս այդպիսի խնդիր չենք ունենա, նախագիծը կարող եմ նշել, որ մանրամասն վերլուծվել է թե միջազգային պարտավորությունների տեսանկյունից, լրամշակվել է դրա արդյունքում, նշվեց արդեն գործընկերների կողմից, ավելացվել են հոդվածներ, ավելացվել են անձն շրջանակ, որոնց նկատմամբ ընդհանրապես չի կարող այս կարգավորումը առհասարակ կիրառվել։ Ուստի կարծում եմ, որ այս մասով բոլորի մտահոգությունները պետք է որ լուծված լինեին, այնուամենայնիվ տեսնենք ինչ կլինի արձագանքը։ Շնորհակալություն, հիշեցնեմ, մեդիա կենտրոնում տեղի ունեցավ քննարկում ծանր ու առանձնապես ծանր հանցագործներին քրեական պատասխանատվությունից ազատելու մասին օրենքի դրական ու բացասական կողմերը, հասարակական կազմակերպությունները նախագահին կոչ են անում չստորագրել այն թեմայով։ Մեր բանախոսներն էին Արփի Լազարյան, արդարադատության նախարարության քրեական օրենսդրության, քրեակատարողական և պրոբացիայի ոլորտի քաղաքականության մշակման վարչության, քրեական և քրեադատավարական օրենսդրության մշակման բաժնի պետ Արթուր Սակունց, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ, Անահիտ Մկրտչյանը քրեական գործերով փաստաբան իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության փորձագետ, և Դավիթ Գյուրջյանը իրավունքի զարգացման և պաշտպանության հիմնադրամի իրավական հարցերով փորձագետ։ Շնորհակալ եմ, հաջողություն։